Հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ եւ հատկապես հարգելի քաղաքացիներ։ Իշխանությունը նախաձեռնել է այս նախագիծը եւ որպես դրա արդարացում ներկայացնում է, որ սա փրկագին է դատական համակարգի առողջացման համար։ Մեր պատկերացումներով սա ընդհանրապես նախագիծ է, որը նպատակ ունի հեռացնել սահմանադրական դատարանի հին անդամներին եւ այդ դատարանը լրացնել այս իշխանության համար նոր եւ վստահելի անդամներով։ Բայց սա բացարձակ չի նշանակում, որ մենք բարեփոխելու ենք համակարգը կամ այդ սահմանադրական դատարանը լինելու է անաչար։ Եվ ըստ տրամաբանության մեջ ժողովրդի գրպանի հաշվին ձեր կողմից չսիրված Եվ ժողովրդի կողմից չսիրված դատավորներին թոշակի ուղարկելու համար փող հատկացնելը մեզ համար պարզապես անընդունելի է։ Եվ սրանով դուք լուծում եք ընդհանրապես քաղաքական խնդիր, բայց նորից եմ կրկնում, մենք չենք հասնելու համակարգային բարեփոխման։ Եթե այս դատավորները կատարել են որևէ իրավախախտում, ապա իրավական օրինական պետությունը ենթադրում է, որ դա պետք է ունենա իրավական հետևանքներ, բայց դուք անում եք հակառակը։ Դուք խրախուսում եք ըստ ձեզ իրավախախտում կատարած դատավորներին։ Իրավախախտում կատարած դատավորներին հեռացնում են պաշտոնից, այլ ոչ թե դարձնում են էլիտար կենսաթոշակառու, դեռ կենսաթոշակային տարիքը չլրացած։ Եվ եթե դուք ասում եք, որ այս դատավորները չեն նպաստել ժողովրդավարությանը, չեն համապատասխանել ժողովրդավարության պահանջներին, վնասել են մեր պետականությանը, ապա այդ դեպքում հարց է առաջանում. Ինչու է պետությունը նրանց ձեռք մեկնում և թողնում պատվով հեռանալ։ Եվ ես մեծապես վստահ եմ, որ այս իրավիճակում, օրինակ դուք, պարոն Բադասյան, չեք հեռանալու։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը այս ամբոնից հայտարարում է հետևյալը. Դա միևնույն է, այն մարդիկ, ում ուզում ենք ուղարկել թոշակի, ստանալու են այն գումարը, որը հիմա աշխատում էին։ Բայց այստեղ մեծ հարցական է այն հաշվով, որ այդ մարդիկ կստանան 630 միլիոն դրամ, բայց նոր դատավորները, որոնք համալրելու են սահմանադրական դատարանը, նրանք աշխատավարձ չեն ստանալու, այսինքն չի ստացվում, որ սա կրկնակի բեռ է դառնում հարկատուների գրպանի համար։ Մեզ համար այդպես էլ անհայտ մնաց հետևյալ հարցը. Եթե դուք նրանց համարում եք հին համակարգի մարդիկ, կընտրում ասել, ինչու չեք բարեփոխում այն համակարգերը, որտեղ դեռ մնացել են հին համակարգի մարդիկ։ Օրինակ, կարող եք նմանատիպ նախագիծ բերել հաշվեքնիչ պալատի նախագահի համար, գլխավոր դատախազի համար, եւ ի վերջո կարող եք այս նախագծով տուն ուղարկել բոլոր դատավորներին, որովհետեւ ոչ մի դատավոր այսօր Հայաստանում չի վայելում ժողովրդի եւ քաղաքացու վստահությունը։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության առաջին գլուխն ասում է, որ Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան ժողովրդավարական, սոցիալական, իրավական պետություն է։ Այս նախագիծը խախտում է Հայաստանի Հանրապետությունում սոցիալական արդարությունը եւ համերաշխությունը, որովհետեւ ստացվում է, որ ժողովրդի կողմից ոչ վստահելի դատավորները ստանալու են բարձր կենսաթոշակ, քան որևէ մեկը Հայաստանում եւ երբևէ։ Այս նախագիծը սահմանադրական դատարանի բարեփոխմանը չնպաստող մի քանի անձանց հարց լուծելու և սոցիալապես անարդար նախագիծ է։ Ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի դեմ եմ, որպեսզի իմ հարկերից այդքան բարձր կենսաթոշակով այս դատավորները գնան վաղաժամ թոշակի։ Եվ որպես պատգամավոր ուզում եմ ասել, որ այո, սահմանադրական դատարանը ունի բարեփոխման անհրաժեշտություն, բայց դրա միակ ճանապարհը, հարգելի գործընկերներ, իրավական ճանապարհը, ճիշտ ճանապարհը, արդար ճանապարհը սահմանադրական փոփոխություններն են։ Շնորհակալություն։